Hvar er í hófin mér nem, hófin mér nem, hófin mér nem. Ím jár í bóin mér nem, bóin mér nem, bóin mér nem. Mí dár í archem desnel, desnol ín júgt, achkin mér nem. Զավիկը, լույսը, երեխը, ամեն ինչ աշխարհում ծնվում է սիրոց։ Երազը, հույսը և սերը, ամեն ինչ աշխարհում ծնվում է սիրոց։ Կանգնել է ճամփինի մեր սերը մեծ հրաղեն փշերով։ Չվարվես, ինչ ունես։ Օրդյան ես դրա աստված, արարիչ ամենայն արածոց, որ առեր հող, Եվ ստեղծեր մարդնս պատկերի քո մզմանության եւ փառաբանիչ անվանը քո սրբով։ Dreaming seasons they will change life will make you grow death
Ժողովուրդս բարի լուսով սկսում ենք լավ օրը ուրախ Երջանի քորա հիշող Այսօր երկու զույգ ծաղիկների միացնում են իրար սիրող սրտերը ընտանիք դառնան Երջանիկներ քաջարող ծուն լիրան իրանց ծնողների սրտովն լի բախտավոր լե իմ մեծ քավորի տունը ճուտիկ բուլիկներով լցվի աջեն զարգանա ողջ առողջ ու Երջանիկ լեն Tu cavo. Thank you.
Let's go.
Ինչի համար է գրվեք, աստված թող կատարի իր ձեռքը։ Ապրեք, ապրեք։ Ուղ լավ է, բարեկամությունը ոչ ստեղում է, ապրեք։ Երկուսին էլ, մեր երկուսին էլ կանան ճանապարհ, աստված Միշտ առող դուրախ, իրար հետ միշտ սերով, ամենակարևորն առող դուրախ սերով, ապրեզ ձեր կենաց, ապրեզ ձեր սոճը։ Ես ամտահարձ եմ, ես երջանիկ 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 եմ, ես երջ
բախտավոր լինենք, Աստված տա միշտ են ծերով լինենք։ Հրամիններ ճանատ արե մաղթան է, նասին։
պատասխին ես գարալ Но так звёзды сошлись по велению судьбы show it to me, do you? And
Remember when I moved in you, the holy dark was moving too, and every breath we drew was hallelujah. Դու ես միակ բարերար ու կարողություն խորամանով ստեղծեց իր բոլոր արարածներ, երկինք ու երկիրև ինչ, որ կան դրանց մեջ։ Գետնից հողը վերցրեցի և աստվածային քոսուր պաչով մարդում ստեղծեց իր։ Եվ նրա քեզ կերպարանակի ծանելով տեր և իշխան կարգեցին երկրավոր բոլոր արարածների վրա։ Ապա տեսնելով նրա մենակությունն ասացի, լավ չէ, որ մարդում միակ լինի, իր նման մի օգնական տանքին են։ Եվ մարդու վրա դիմություն և խում բերելով նրա կողմից մեկը առաջ, և նրանք ինչ շինեցին և մարդուն տվեցին, որպես խոսակից և կենակից որդեցնության միավորության համար։ Արտահայտում ենք քեզ, Տեր Աստված մեր, առաջական քնանքի դիպե բարձրություն, խոսի օրդի քո խոսեցյալ ծառային երկրություն, այլև քո խոսեցյալ ավարտուն գայանային։ Տեր իմ օրդի նաև դրա զարուստական այս մատանները, որոնց ես օրերական սիրով խորհրդանշում եմ։ Տեր Աստված մեր առաջնորդին իրենց, որ առաքինի և կենցաղով բարի գործերով երջանիկ կյանքի ասնեն և Սուրբ Խաչին ծորությամբ ամրացնելով ազատիր իրենց աշխարհի բոլոր գործանքներից և սատանայի որոգայներից, որովհետև ողորմած և մարդասերս և քեզ եմ վարում պարքը, իշխանությունը և պատիվը, այժմ և մինչև ապտյան սատերից ամեն։ Պորտություն, գողություն և հաղ, որը որդում և սուրքովում, այժում երկիշ և արգիանը սավիտեն ամայ հաղթում։ Պորտություն, գողություն և հաղ, որը որդում և սուրքովում, այժում երկիշ և արգիանը սավիտեն ամայ հաղթում։ Այսեք որդիներ, Սուրբ եկեղեցի եք եկել Աստծո հրամանով և մեր սրբազան հայրապետների հաստատած կանոնների համաձայն պսակվելու Սուրբ ամուսնության համար։ Մենք բոլորս աղոթում ենք, որ Աստված դեզ միաբան սիրով պահի, խորը ծերության հասցնի և երկնային աթարան պսակին արժանացնի։ Երկուսդ էլ շատ լավ գիտեք, որ կյանքում կան տեսակ-տեսակ փորձություններ, հիվանդություններ, գործերի ծախսություն, աղքատություն և այլ դժվարություններ, ներ սրտակին աղոթքն է, որ Աստված ամեն տեսակի փորձությունից հեռու պահի։ Բայց Աստծո կամքն է, որ դուք երկուսդ բոլոր պարագաներում մանավանդ նեղության և դժվարության մեջ միշտ լինեք իրար օգնական, Տեր և պաշտպան և հավատարիմ մնաք իրար մինչև հիմա։ Գևորգ, խոստանում եք բոլոր պարագաներում մինչև հիմա, Տեր և պաշտպան ուներ կայանային, որ ձեր կինը պիտի լինի և հավատարության սիրել, ասեք այո խոստանում։ Գևորգ, խոստանում եք բոլոր պարագաներում մինչև հիմա, Տեր և պաշտպան ուներ կայանային, որ ձեր կինը պիտի լինի և հավատարության սիրել, այո խոստանում։ Գևորգ, խոստանում եք բոլոր պարագաներում մինչև հիմա, Տեր և պաշտպան ուներ կայանային, որ ձեր կինը պիտի լինի և հավատարության սիրել, այո խոստանում։ Կայանե, խոստանում եք բոլոր պարագաներում մինչև հիմա, Տեր և հնազանդ լինել Գևորգին, որ ձեր ամուսինը պիտի լինի և հավատարության սիրել նրան։ Գայանե, խոստանում եք բոլոր պարագաներում մինչև հիմա, Տեր և հնազանդ լինել Գևորգին, որ ձեր ամուսինը պիտի լինի և հավատարության սիրել նրան։ Գայանե, խոստանում եք բոլոր պարագաներում մինչև հիմա, Տեր և հնազանդ լինել Գևորգին, որ ձեր ամուսինը պիտի լինի և հավատարության սիրել նրան։ Աստված իր աներևույթ ներկայությամբ այս Սուրբ տաճարն է լսում, նաև մեր պահապան հրեշտակները, Սուրբ եկեղեցին, Սուրբ խաչը, Սուրբ ավետարանը և հարստակավոր այս ամբողջ ժողովուրդը ձեր խոսումին վկա լինեն։ Աստված ձեզ հետ դիմի և դուք երբեք չսասանեք։
Հողոգնի ձեզ աստված այս պայից կսած մինչեր ձեր օրերին վաղջում է։ Գրանեջան, աչ ձերկը։ Գալիլեայի քաղաքում դեր ունեցած հարսանիք տորտնելով և աստվածային հրաշքով ջուրը գինի փոխելով աստվածային փառքը ցույց տվեց իր աշակերտներին և ճանաչվեց իր որպես աստված և մարդության փրկիչ, ոչ միայն չմերժեց իր ամուսնությունը, այլ դու ինքդ իբրև քահանայապետ տորտնեց իր և ճշմարիտ խոսքը հաստատեց իր այն, ասելով Աստծո միացածը մարդիկ թող չբաժանեն։ Ահա թե ինչու առաքյալն ասում է բոլորը ամուսնությունը պատվեցեք և ամուսնական անկողնը սուր պարեցեք։ Ձեր աստված ունեի դրոր սուրբերի մեջ ես մնակ սուր պարեցրած ամուսնական անկողնը։ Եվ նրանց կո պատմյանին ինձ իտակ զուգելու միացում որպես այս վերները չնկարկեն երկու։ Այլ մեր պարմի նրազանության միացած և իր արսնեն պարկեր, թե ամբիցը առանց ամբիցը և առանցան խիլիկյան։ Եվ ամեն բարի գործերի պատրաստ ունելով։ Որպեսի ձերս մնան դշնամու և որոգայտների և հրեշտակնի և կամնահաղթ աչիտ պահպանության մնան առողջ, թե օրքով և թե մարունով։ Այո դեր մեր աստված պաշտպան և ապավային և իրկործարաների իրենց ամբողջ կյանքի ընթացքում։ Չարանենք խորհուրդներից փրկիր իրենց հետ գիշերն ու ցերեկը ողորմության պատսպարիր։ Նրանց ու եկեղեցու մեջ տաք իր պատկալից ձիթենու պես, որպես հարդարության, սրբության և աստված պաշտպանության ապրեն, ինչպես քո բարեսեր կամքից անկությունն է։ Արժանի լինեն իրենց տորներին տեսնելու և լինեն քո ժողովուրդը սուրբ անունի փառաբանիչը։ Անդադար ողնելով ամենասուրբ երկրությունը, որը գործում և սուրբ հոգու, այժմ և միշտ և ամիթյանս սարուդենից ամեն։ Ձերկը բացես դու, արին Վերասված մեր բարի աշկը իրենց վրա թող լինի։ Քո խաղաղության հեշտակին ու վարկին որպես իրենց բայց սուտ և անարա, միաշուկ և միավորում։ Տերին նաև զավակներ շնոտի իրենց, ինչպես որ դու ես ուսում։ Քո առատ բարերարության հացածում է ասկրակի բայց
որպես յամացի հոնարավորտով ապրելու աշխարհի մեջ։ Ինչ են փորձ ընդունյալ ասել, երբ աշխարհի ինքն է դիտյալ քերնյալ եւ ապարապուսը։ Եվ ես ցավքյանս դերածին ցույց տվել կարծես եւ որ դերա օգնություն եւ բարքորը որդուն Երուսաղեմ։ Այժմ եւ միշտ եւ ավիթյանս ավիտներից ամեն ինչ։ Տերածած մեջ դու որ ամեն ինչ իմաստությամբ կատարեցիր, որոշ նպատակով հաստատեցիր տիեզերքը եւ նույն նպատակով պատվեցիր Գալիլեայի Կանա քաղաքում տեղի ունեցած հարսանիքը, այս պահին դու ինքդ քո ողորմությամբ օրդնում նաեւ այս բաժակը եւ մենք միշտ գողություն կգիտենք պարգևների համար, օրդնություն եւ փառք տալով, հորը որդուն եւ Սուրբ Օգուն, այժմ եւ միշտ եւ ավիթյանս ավիտենից, ամեն։ Սկզբից դու ես խմում։ Ինչքան կարող ես խմում, մնացածը կտաս գյուղ։ Ինչ խմի։ Գյուղ մի կարծիք ստանաս։ Պահպանի չէ բույս ավադացյալների Քրիստոս Աստված մեր, պահիր պահպանի ռևորտնի նորոգ պսակյալ Գևոր կանոնքո ծառային կանե անուն խաղախնում դրաստվածներ նաև որդնիր իրենց խավուրին, խավուր կնոջը, ծնողներին եւ ներկա կացյալ մյուս պարագաներին, քո Սուրբ եւ պատվական խաչի ներքո նրանց բարգեւիր հոգու եւ մարմնի առողջություն։
ցանկ ունենալ։ Ինչքան որ ձեր ծնողներին են ցանկանում, ինչքան որ ձեր ծնողների սիրտը քուզ։ Լավ է, ուրախ է։ Մեկ մեկ թե ու թիվ ինչ էլ է։ Ճանկնել հալած յող չի որ հեշտ անցնել։ Դժվարություններ կլեն։ Էդ էլ ա մարդու մա։ Բոլորը հաղթահարեք երջանիկ արդեն։ Ոչ։ Աբրեկաուր։ Երջանիկ։ Գետան եք ասում, չտո։ Այդ որ ասում են ճիշտ է, էլի։ Միշտ էլ գլխավորը պիտի լավ։ Ծնողին հարգող լինեն ամենակարևորը։ Ամենակարևորը, եթե մարդ իր ծնողին չհարգեց, ոչ մեկի էլ չի հարգի։ Մեր ոդներ Լավակ ջան, այս օջախում թող խել լինի։ Վերջինը չլինի։ Մենք հա հարիդերական պետի բարեկամությունը բարեկամ բոլոր մարդիկ չեն կարա դառնալ։ Ազգակիցն էլ բարեկամ կարող է չդառնալ։ Իսկ բարեկամ դառնալը շատ դժվար է։ Թող այդ դժվարությունը մենք հաղթահարենք։ Անպայման։ Ոչ մի
երեկո տիկնայք եւ պարոնային բարի երեկո մեծալ գյուրեր։ Սիրով ողջունում եմ բոլորին Գետաթ ռեստորանային համալիրի այս գեղեցիկ լուսավոր եւ հյուրընկալ դահլիճում։ Այսօր 17-ն է դեկտեմբերի 2022 թվականի, իսկ այս մեր գտնվելու նպատակն է հարսանեկան գեղեցիկ հիասքանչ գժական արարողությունը։ Բոլորիս մաղթում եմ բարձր դրամատրություն եւ իհարկե անմոռանալի երեկո եւ կայստեսի մի բարկաց։ Ինչ դրամատրությամբ կսկսենք տոնական երեկոն, նույն դրամատրությամբ են այն կհասցնենք իսկ դրամաբանական ավարտին։ Այդ իսկ պատճառով ես Էդմոնդ Թամադա շոումենը տոնական երեկոն հայտարարում եմ բացված։ Սիրելի բարեկամներ, նույն բարձր ծափերով դիմավորենք նորապսակների ծնողներին։ Շատ բարձր ծափերի ներքո ավագ եւ Արմինե Ալիխանյաններ եւ Արմինե Առաքելյան։ Շարունակվում են ծափերը, ներս հրավիրենք օրվա ամենակարևոր եւ գլխավոր ընտանիքին, խոսքը սկավորական ընտանիքի մասին է, Տիգրան եւ Մուրաստան Դավթյաններ։ Շուտ կանչե քամոր ջան, արի առանց քեզ քեֆը ուրախ չի լինի, կանչե շուտ կանչե քամոր ջան, արի առանց քեզ մեկը ոչ ոք չի բարի, մի հատ շուտ կանչե քամոր ջան, արի առանց քեզ քեֆը ուրախ չի լինի, կանչե շուտ կանչե քամոր ջան, արի առանց քեզ մեկը։ Շարունակելով ծափերը ներս հրավիրենք օրվա քեֆչիներին, Ազաբ եղբայր եւ հարսնակույր, դիմավորենք Միշա եւ Սերին, է բարեկամներ, եկեք եւս մեկ անգամ շատ բարձր ծափարենք օրվա գլխավոր հերոսներին, բարձր ծափեր։ Հարգելի ծնողներ, խաբորական ընտանիք, Ազաբ եղբայր եւ հարսնակույր, ողջունում եմ ձեզ, շնորհավորում եւ մաղթում լավ երեկո, անսպարժ ընդդեմ եւ իհարկե ասեմ բոլորիս աչքը լույս լինի։ Հարգելիներս, կխնդրեմ զբաղեցնել ձեր պատվավոր տեղերը, շնորհակալություն այս գեղեցիկ մոտքի համար, համեցեք։ Եվ իհարկե բոլոր հյուրերին կխնդրեմ ոտքի կանգնենք։ Բոլորս միասին ապահովենք շատ բարձր ծափահարություններ, որովհետև ես ներս եմ հրավիրելու 2022 թվականի ամենագեղեցիկ զույգին։ Բարձր ծափերի ներքո դիմավորեք Գևորգ եւ Գայանե։ Եվս մեկ անգամ բոլորս միասին շատ բարձր ծափերով ողջունենք զույգի ծափերը։ Սիրելի նորապսակներ, շնորհավորում եմ ձեզ, մաղթում անսահման սեր, ճպիտ երջանկություն, նորաստեղծ ընտանիքում համերաշխություն։ Դուք այսօր ստացել եք աստուածառնությունը եւ ստեղծել եք հայկական ավանդական մի նոր ընտանիք։ Եվ ես կուզեմ, որ բոլորս միասին շատ բարձր ծափերի ներքո վայելենք ձեր հարսանեկան առաջին գեղեցիկ տանգոն։ Բարձր ծափեր։ Քեզ հետ եկած միրականներ
եսը թոքին էին ժպտում Արի պակենք մեր աչքերը լինենք միան ես ու դու ու թողտանի մեր սիրո քամի պարվի հեզ գոսարդի ու էլի էլի ասի դու եկ էլ եկ էլ կյանքը ի փոխել սիրում եմ աշխարի չապի քիչ է լավել Եկել եկել, ոգին իմ ամոքել, չեմ ուզում ոչի չել, կոսիրուց ավել Ու եկել եկել, կյանքը իմ փոխել, սիրում եմ աշխարի չապի քիչ է լավել Ու եկել եկել, ոգին իմ ամոքել, չեմ ուզում ոչի չել, կոսիրուց ավել Արի փակենք մեր աչքերը Ճաղրենք սիրո երկնքում Ու թող սրտում քո լինի գարում Քո լույսերի սերում Թե երազում թե արթում Դու եկել եկել Կյանքը իմ փոխել Սիրում եմ աշխարհի չափի քիչ է լավել Դու եկել եկել Հոգին իմ ամոքել Չեմ ուզում ոչի չել, քո սիրուց ավել Դու եկել եկել, կյանքը իմ փոխել Սիրում եմ աշխարհի չափի քիչ է լավել Դու եկել եկել, ոգին իմ ամոքել Չեմ ուզում ոչի չել, քո սիրուց ավել Բրավո ծափերը վարձեք Սիրելի նորապսակներ, շնորհակալություն գեղեցիկ բարի համար։ Յուրաքանչյուրս մեր կյանքում կառուցում ենք մեր տունը։ Ինչպես է կառուցվում տունը սկզբում, հիմքը, այնուհետև պատերը, որից հետո տանիքը եւ վերջում տունը լցնում ենք մեծ սիրով եւ ջերմությամբ։ Երբ եղել է ձեր ծանոթությունը, այն եղել է տան հիմքը։ Այնուհետև նշանադրություն, որ եղավ տան պատերը։ Այսօր հարցանեկան երեկո, որ կլինի տան տանիքը եւ իհարկե զավակներ, որ տունը կլցնեն մեծ սիրով եւ ջերմությամբ։ Սիրեք իրար, եղեք սիրված եւ ապրեք միասին մեծ սիրով լի ամբողջ կյանքում։ Հարգելի բարեկամներ, եւս մեկ անգամ բարձր ծափերով շնորհավորենք նորապսակներին։ Հարգելի բարեկամներ, կա այսպիսի մի ավանդույթ։ Այդ ավանդույթը կատարում է հարգարժան Թեսայի մայրիկը, այսինքն Սկեսուր մայրիկը։ Ըստ ավանդույթի, մինչև Սկեսուր մայրիկը չհանձնի իր պատրաստած նվերը, նորապսակները, իդեմս մեր գեղեցկուհի նորահարսիկը, իրավունք չունեն զբաղեցնելու իրենց պատվավոր տեղերը։ Այս պահին երկու պարով հրավիրենք հանձնելու նվերը, գնացինք։
Շնորհակալություն երաշտական անձնակազմին եւ իհարկե շնորհակալություն մեր հարգարժան Փեսայի մայրիկին նվերի համար։ Հարգելիներս, կարող եք զբաղեցնել ձեր տեղերը։ Սիրելի բարեկամներ, այսօր կպարենք, կուրախանանք, կնշենք այս հարսանեկան եւ գեղեցիկ երեկոն։ Բայց մինչ այդ հիշենք մեր հերոս տղերքին։ Հերոս տղերք, ովքեր իրենց կյանքի գնով տվեցին մեզ ապրելու իրավունք, տղերք, ովքեր ընկան, որ մենք կարողանանք ունենալ խաղաղ եւ կապույտ երկինք եւ ամենից կարեւորը՝ հայրենիք։ Առաջարկում եմ բոլորս միասին ոտքի կանգնենք։ Այո, ոտքի կանգնենք, որովհետեւ ժամն է եկել, որ պետք է հարգենք մեր հերոսներին։ Եվ հիշենք, որ հայրենիքը սկսում է սահմանից, սահմանում կանգնած զինվորից եւ ուղղակիորեն ավարտվում Եռաբլուրում։ Փառք ու պատիվ մեր տղերքին, փառք ու պատիվ նահատակներին, փառք ու պատիվ հավերժի ճամփով անցած հերոս հայորդիներին։ Առաջարկում եմ բոլորս միասին մեկ րոպե լռությամբ հարգենք նահատակված հերոսների անմար հիշատակը։ Շնորհակալություն, կարող եք զբաղեցնել ձեր տեղերը, լցնենք գավաթները, խմենք մեր հերոս տղերքի կենացը։ Շնորհակալություն, հարգելի բարեկամներ, սիրելի բարեկամներ, նախ ուզում եմ ողջունենք մեր նկարահանող անձնակազմին, մարդիկ, ովքեր որ օրը կանմահացնեն եւ կստիպեն, որ մենք հիշենք այս օրը տարիներ շարունակ։ Բարձր ծափարենք V&E production-ի տղաներին։ Շատ բարձր ծափարենք մեր երաժշտական անձնակազմին, մարդիկ, ովքեր կապահովեն լավ երաժշտություն, բարձր ծափեր։ Եվ իհարկե օրը որպես հանդիսավոր կանցկացնեմ ես Էդմոնդ Թամադա շոուում են։ Ձեր խոնարհ առան շնորհակալություն բոլորին, հարգելի բարեկամներ։ Դե ինչ առաջարկում եմ, չուշացնենք, եկեք բոլորս միասին լցնենք գավաթները, միմյանց ասենք բարով տեսանք, մի սեղանի շուրջ ենք նստել, եթե հայ ենք, բարեկամ ենք, բաժակ լցնենք եւ բարձրացնենք մեր սրտից վեր, միմյանց ասենք բարով տեսանք։ Եվ այս ամենին կավելացնեմ, էլ ինչ հայկական ավանդական հարսանիք առանց հայկական ավանդական խորովածի։ Հարգելի է սեղանը, օրենքը, վարմունքը, բայց առանց խորոված կիսատե բուրմունքը թող դարար լինի ձեռքը, շարողի եւ չարչարվողի եւ պատրաստողի։ Լավ երգու պարովային մեզ, բերողի ծափերը։
հարգելի բարեկամներ, եւս մեկ անգամ բարձր ծափարենք նորապսակների շնորհավորանքի տեսքով։ Սիրելիներս, եւս մեկ անգամ շնորհավորում եմ ձեզ, մաղթում անսահման սեր։ Այո, սեր, չէ՞ որ սերը դա մի նորատունք ծառ է։ Ինչքան էլ հին լինի, մեկ է նորատունք ծառ է։ Եթե չջրես սառը կչորանա, սերն էլ մի օր կչորանա, թե չխնամես, թե չփայփայես, այն պտուղներ չի տա։ Սիրեք իրար, եղեք սիրված և ապրեք միասին մեծ սիրով լի ամբողջ կյանքում։ Գևոր ջան, Գայանե ջան, ես վստահ եմ, որ դուք գիտեք, որ ամուսնական կյանքը տարբերվում է ընկերությունից կամ նշանված լինելուց։ Հավատացեք, ձեզ մոտ շատ բան է փոխվել, ուզում եմ այս ամենին մի փոքր հումորային տարբերակով մոտենանք։ Գևոր ջան, այ օրինակ եթե Գայանեն միջև էս տեսնում էր, որ դու ընկերների հետ ինչ-որ տեղ ես գնում, կամ այսօր հենց ընկերները են, որ հավեսով քեֆ են անում, բանսս նայում ասում է, արա այս տղերքի ինչ հավեսով տղերք են, էս ինչ լավ քեֆ են անում, ինչ լավ ընկերներ են, էս ամուսնությունից հետո անցավ մի 3-4 ամիս, զանգում է Գևոր ես, ընկերների հետ, դե սպանել եք սավր այդ ալկաշների հետ եք սպանած եք, բայ այսպես բաներ կա, փոխվում է ամեն ինչ։ Այո, օրինակ Գայանե ջան, եթե հիմա Գևը զանգում ասում է, ո՞նց ես, ինչ կա ուտեմ մռութը, հիմա ամեն ինչ փոխվեց, վսյո, զանգելու ասի, ինչ կա տոնը ուտելու, բարձ իրան էտա հետաքրքրում, յուրաքանչյուր տղամարդու սիրտ անցնում են ստամոքսով, ու էլի այդպիսի հետաքրքիր դեպքեր են ձեզ սպասվում, օրինակ այսօր լիքը նվերներ ենք ստանալու, ուրախանում ենք, ժպտում ենք, ու սրանից առաջ էլ Գևորգը տալիս են ինչ-որ նվերներ այս ոսկին քեզ Գայանե ջան որպես սիրո խորհրդանիշ հարսանիքից հետո։ Գայ ջան, եմ ոսկիները հիշում ես, գնացինք Լոմբարդ, չէ իրականում թող ձեզ սպասվի միայն կանաչ ճանապարհ, երեխեք, ամենից կարևորն է դա բոլորիս համար ու ունենակ լիքը բալիկներ, ուժեղացնեք մեր ազգը և թող ձեր զավակները լինեն մեր ապագա սերնդի վառ ներկայացուցիչները։ Եվս մեկ անգամ բարձր ծափերով շնորհավորենք զույգին։ Հարգելի բարեկամներ, վստահ եմ բոլորս էլ եղել ենք տարբեր հարսանեկան արարողությունների և տեսել ենք, թե ինչպես են զույգը մոտենում բոլոր հյուրերին և նրանց հետ գավաթ բարձրացնում։ Այս անգամ մեր շնորհավորանքի տարբերակը կլինի մի փոքր այլ։ Խնդրում եմ բոլորը լցնեն գավաթները և բարձրացնեն վեր։ Բարձրացնում ենք այնպես, որ ամբողջ սրահում Երևան բոլոր գավաթները, հնարավորինս բարձր, դուք նույնպես։ Ուշադրություն, 3-2-1 հաշվին սրահում պետք է լսվի բարձր զրնգոց, որից հետո 3 անգամ բարձր գոչում ենք շնորհավոր, պատրաստ, 3-2-1 Միացին, շնորհավոր, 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 բրավո ծափերը բարձր! Այ հիմա կխնդրեմ բոլոր երիտասարդներին, քույրեր, եղբայրներ, ընկերներ, ազապ, հարսնակույր, բոլորս միասին մոտենում ենք սրահի կենտրոն, հնարավորինս առաք։ Որտեղ են ընկերները, Գևոր ջան։ Ընկերներ ջան, ձեզ բոլորից սպասում ենք սրահի կենտրոնում։ Համարյա բոլոր երիտասարդները արդեն սրահի կենտրոնում են։ Սիրելի երիտասարդներ, ինչ ենք անում։ Տղեր ջան, գնացինք, Գարիկ Սամրազյան և Արայիկ Սարդալյան, իրենց գեղեցիկ կատարումներով կլսնեն մեր օրը, հնարավորինս ակտիվ սկսեցինք, այո։ Շանը չունեմ ճան, չունեմ հագիս կուտատան, կես տեսել մոլորով, սիրտս տեղիս կհանես, հատրված դու ատված, շուրդերը դա
Yeah.
ծնողների բարեկամներ, եկեք միասին բարձր ծափ արենք մեր թանկագին ծնողներին, բարձր ծափեր։ Սիրելի ծնողներ, շնորհավորում եմ ձեզ, մաղթում անսահման սեր, երջանկություն։ Ձեր զավակները ստեղծել են նոր հայկական ավանդական ընտանիք, իսկ այդ ընտանիքում նրանց մաղթում են ամենից կարևոր ընտանեկան հավերաշխություն։ Ասում են մեր տան շվաքում կամի էակ, պարզ ու բարի, շատ հասարակ։ Սերը սրտում աղոտք մտքում իր զավակի լավն է խնդրում նա Տեր Աստծոց, այդ էակը մայրե կոչվում, սիրենք նրան միշտ փայփայինք։ Նրա կողքին վեհսարի պես հպարտ, տոկուն հայրն է կանգնած խորհուրդներով իր վեհագույն։ Ծնողներին մեր թանկագին ամեն վարկյան, ամեն մի պահ, ասենք մի բառում ենք գլխի կոր։ Շնորհակալ եմ իմ հայր և մայր, ապրեք երկար և երջանիկ։ Սիրելի ծնողներ, շնորհավորում եմ ևս մեկ անգամ և մաղթում ձեզ քաջ առողջություն, երկար անսահման տարիների կյանք։ Միշտ եղեք ձեր զավակների կողքին և թող ձեր խորհուրդները նրանց կյանքում անպակաս լինեն։ Հարգելի բարեկամներ, ուզում եմ բոլորս միասին լսենք պարոն Ավագի, Գևորգի հայրիկի սրտի խոսքը։ Գևորգ ջան, ես ցանկանում ձեզ և Գայանին բարի բախտ, առողջություն, ծավալ տանեմ, անսահման սեր, ես հավատում եմ ձեզ, որ դու կլեք լավ զույգեր ու լավ բալիկներ, Աստված պահի ձեզ, Աստված ձեզ տա այն, ինչ որ մենք ենք ուզում, ծավալ տանեմ, ձեզ լավ ցանկանանք։ Շնորհակալություն հայրիկին, Արմինե մայրիկներ, դուք կասեք ինչ-որ խոսք։ Մենք երկու մայրիկներով կցանկանանք, լիքը լիքը սեր, երջանկություն, հաջողություն։ Շնորհակալություն, ձեզ հարգելի բարեկամներ, կարող եք մոտենալ, գավաթ բարձրացնել թանկագին ծնողների հետ միասին ուղել նրանց շնորհավորանքի խոսքեր, համեցեք։ Հատուկ գեղեցիկ երաշտական կատարումը նվիրված մեր թանկագին ծնողներին։ Թե հնարին է լույս աշխալ գալ մի օր նորից, կուզեի ծնվել ես իմ այն հարազատ մորից, որ մանկության ջերմություն ինձ պարուր է, մայրս իր մետաքս է ջերկերով ինձ պարուր է, մամ ուզում եմ ես առաջվա պես որոր ասել, սրտիս հետ օրերով խոսել, թող կես ամուր գրկեմ, սիրտը իմ կարոտից պրկեմ, ինձ համար հոսով արձուկներ աչքերից սրվել, պատատվիր ինձ մակ, քո գրկում ես մանուկ դառնա, աշխարհի չար, ես քեզ սիրում եմ նա, ելնիկ ջուր տայի առաջվա պես քո նուր պապով, ինձ մանուկ զգայի սիրեի քեզ խղճի չափով, որ խաղայի ես անհոգած ընկներին, որ ծնկի ես գայի խնդրեի մամիսներին, կամ ուզում եմ ես առաջվա պես օրոր ասես, քո անուսայինով սրտիս հետ օրերով խոսես, կես ամուր, կես ամուր գրկեմ, սիրտը իմ կարոտից պրկեմ, ինձ ամար հոսով արձ
սուրտ ձերն աչքերի սրտեր Ուզում եմ կանաչվա մեզ որոր ասեմ Կու անուսայնով սրտիս հետ օրերով խոսեմ Կող կես ամուր գրգեմ սիրտը իմ կարոտիս սպրգեմ Ինձ համար հոսով արձուկ մեն աչքերի ծրպեմ Հատատվիր ինձ ման, քո կրկում ես մանուկ դարնա Աշխարիչը ես քեզ սիրում եմ Աչքերի նայում եմ ես իմ ոտ Սիրտս այնքան, այնքան հուզված է ոտ Չեմ դիմանա, ուցե եվ արտասվեր Իմ սրպություն ես կոնցան ընտաներ Դու մեր կան սիրտու ար, կան սրժպիտ ու զար Չէ, չէ կամ եք է քեզնից հարազար Մամջան ուզում եմ բար դու միշտ լավ լինես Դու ամենաբարի հոգին ու սիրտն ունես Մամջան ուզում եմ որ երջանիկ լինես Աշխարի չապ գիտես, սիրում եմ քեզ Ամջան ուզում եմ, որ դու միշտ լավ լինես Դու ամենաբարի հոգին ու սիրտն ես Ամջան ուզում եմ, որ երջանիկ լինես Աշխարի չապ գիտես, սիրում եմ քեզ Քո աղոթքով քանի քանի անգամ Փորձանքների Հրկել ես դու մեզ ման Այս աշխարում ամեն ամեն մայրի Որ դու համար արդեն չունի տարի Դու մեր տան սիրտու ար Հաղցր ժպի դու զար Չէ չկա մեկը քեզանից հարասար Մանջան ուզում եմ որ դու միշտ լավ լինես Դու ամենաբարի հոգին ու սիրտն ունես Մամջան ուզում եմ, որ երջանիկ լինես Աշխարի չապ գիտես, սիրում եմ քեզ Մամջան ուզում եմ, որ դու միշտ լավ լինես Դու ամենաբարի հոգին ու սիրտն ունես Մամջան ուզում եմ, որ երջանիկ լինես Աշխարի չապ գիտես, սիրում եմ քեզ Մամջան ուզում եմ, որ երջանիկ լինես Աշխարի չապ գիտես, սիրում եմ քեզ
ջան ուզում եմ որ դու միշտ լավ լինես, դու ամենաբարի հոգին ու սիրտն ես, մամ ջան ուզում եմ որ երջանիկ լինես, աշխարհի չափ գիտես, սիրում եմ քեզ, չափ գիտես, սիրում եմ քեզ. Բրավո մեր սիրելի երգիչներին եւ իհարկե մեր թանկագին ծնողներին։ Շարունակում ենք հարգելի բարեկամներ եւ ծնողների հետ միասին բոլոր հյուրերին հրավիրում եմ ուրախ բարի։ Գնացինք։ Հորս գլխին չեն մաքրել ինչ նոմոնեցա, մի նոր ցախից կարծեն աչքերին իմ հան, ես մեծանում եմ հայրը սամավ սերանու, որդիական սերն էի սրտում զորանու, ես մեծանում եմ հայրը Սխորքից իմ պատանի տարիներից,
Yetişume mai noreli vos vor meken saben ori Yesirelim sardis khorkis ibadan mitarineris Yetişume mai noreli vos vor meken saben ori